Ինչ մանրամասներ կհայտնեք, այսօր հարցաքննությունը փաստորեն իրանցիների շարունակվել է այսօր էլ առավոտից։ Պետք է շարունակվեր, այսօր մենք եկել ենք, հրավիրվել ենք, որպեսզի առերեսումը շարունակենք, բայց մեր իրավապահ համակարգը չի դադարում իրենց ֆանտազիաներով մեզ զարմացնել, ապօրինությունների մակարդակով։ Առերեսումը սկսելուց առաջ որոշեցին, որ ինձ որպես Գագիկ Ծառուկյանի պաշտպան հեռացնում են վարույթից, այսինքն թույլ չեն տալիս, որ հանդիսանամ Գագիկ Ծառուկյանի պաշտպանը, որովհետև այդ Իրանի քաղաքացին ցուցմունք ա տվել, որ իրենց ընդհանուր հանդիպումների ժամանակ ես եւս ներկա եմ եղել որոշակի հանդիպումներին Ծառուկյանի հետ, եւ իրենք դիտարկել են, որ ես կարող եմ գործի վերաբերյալ տվյալ ունենալ եւ որպես վկայի կարգավիճակում հարցաքննվել։ Ես ուզում եմ նշեմ, որ սա ապօրինության գագաթնակետն է, եւ ես պետք է ասեմ, որ դրա մասին ըստ էության երեկ արդեն հիմքեր էին փորձում դնեին, եւ իրենք այս ապօրինությունով վախից, պնդում եմ, նշում եմ, որ վախից ինձ հեռացեցին վարույթից, որովհետև այն ապօրինությունները, որ իրենք կատարում էին, երեկ ուղղակի ջախջախել ենք, իհարկե դրանց առաջ եւս ջախջախել ենք, եւ այս բառեր չեն ուղղակի։ Ուրեմն երբ որ տուժողի հարցաքննությունը կատարվում էր, այն հարցերը, որոնք որ ես ներկայացնում էի տուժողին հետևողականորեն, եւ այն պահից սկսած, երբ որ վարույթ իրականացնող մարմինը տեսնում էր, որ իրենց նախորդ բոլոր ցուցմունքները կոտրվում են եւ ուղիղ հակասական ցուցմունքներ են ստացվում, սկսում էր հանել հարցերը, այսինքն հարցը տրվում էր, քննիչը ասում էր, վարույթի հետ կապ չունի, հանում էր։ Իհարկե մենք նշում էինք, որ սա ակնհայտ ապօրինություն է եւ կողմնակալություն, որովհետեւ դուք ամեն ինչ անում եք, որ տուժողը չկոտրվի, այսպես ասած, եւ շարունակի ձեր թեզը պնդելը, եւ շարունակությունը այսպես անդադար մի քանի ժամ այս հարցաքննություններով ամբողջ պրոցեսի ընթացքում հիմնավորել ենք, որ տուժողը ինչ ասել է, սուտ է ասել, եւ իրենք հաջորդիվ բոլոր գործողություններից հետո արդեն հասկանալով, որ այսօր նույն կերպ պետք է շարունակեմ իմ հարցաքննությունը, որոշեցին, որ ինձ վարույթից հեռացնեն։ Նորից եմ ասում, ամեն ինչ անում են, որ գոնե նշույլ պահեն մեղադրանքի, որ ցույց տան իբր թե հիմնավորումներ ունեն, բայց ես վստահեցնում եմ, որ մենք կոնկրետ ապացույցներ ենք ներկայացրել եւ դեռեւս ունենք անհերքելի ապացույցներ, որոնք կներկայացնենք եւ կհիմնավորենք, որ ինչ ասել է իրանական կողմի տուժողները, բոլորը ամբողջությամբ սուտ են, եւ վարույթ իրականացնող մարմինն էլ գիտի դրա մասին, քննչական եւ դատախազական մարմինները, բայց չեն ուզում տեսնել։ Հիմա տեսեք, իրավական մասով անդրադառնամ։ Ներողություն, պարոն Սարգսյան, այսինքն ուղղորդել են Շնորհակալություն։ իրանցիներին։ Ինչ են արել։ Քննչական խումբը, այսինքն ուղղորդել է իրանցիներին։ Ես վստահ եմ, որ ուղղորդել են, որովհետև տեսեք ինչ կար։ Երեկ այդ անձը հանկարծակի սկսեց իմ մասին ասել, որ Երեմ Սարգսյանը ինչ որ հարցազրույցներ է տալիս, այդ հարցազրույցներից ինքը շատ նեղվել էր եւ նշում էր, որ ամբողջ իրանական հեռուստաալիքներով իմ հարցազրույցներն է ընթանում եւ իրենք կոպիտ ասած այնտեղ խայտառակվում են, եւ մի քանի անգամ նեղվեց, դրա մասին արտահայտեց, եւ դրա համար հարց տվեցի, ասացի՝ ընկեր, դու ոնց որ թե քո նախկին ցուցմունքներում որևէ տեղ չես ասել իմ մասին որևէ բան։ Հիմա այս հարցազրույցները տեսնելուց հետո, այսօրվա առերեսումը տեսնելուց հետո, օրինակ, ինչ ծագեց քո մոտ, որ սկսեցիր իմ մասին ինչ որ բաներ ասել։ Դա ասաց, ես կարևոր չեմ համարում դա եւ այլն, դրա մասին չպատասխանեց։ Եւ ավելի կարևոր բան ասեմ, հարցրեցի, եթե դու ինձ ասում ես, որ ճանաչել ես Ծառուկյանի հետ միասին, որպես ով ես ճանաչել, ինքը ուղիղ նշեց, որ ճանաչել եմ որպես Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Հիմա քրեական դատավարության օրենսգիրքը ասում է, չի կարող որպես վկա հարցաքննվել փաստաբանը կապված իր կողմից որպես փաստաբան մատուցող ծառայությունների հետ։ Հիմա տուժողը նույնիսկ իրենք այդքանը չէին ֆայմել, չէին հասցրել սովորացնել։ Ես կանխեցի, հենց առերեսման ժամանակ այդ հարցը տվեցի, որովհետև տեսա ուր են տանում։ Ես տեսա, որ ուզում են հիմքեր նախապատրաստեն ինձ վարույթից հեռացնելու համար, որովհետև շատ եմ խանգարում իրենց այս ապօրինությունները բացահայտելով։ Որոշեցին, որ հիմքեր ստեղծեն, եւ վստահ եմ, որ նույնիսկ գուցե սովորացրել են, կամ գուցե հենց ինքը տեսնելով, որ ես նաև իրեն համար ոչ բարենպաստ պրոցես եմ վարում կամ հարցազրույցներ տալիս, ինքն է խորհրդակցել, թե ոնց անի։ Հիմա մեր վարույթ իրականացնող մարմինների համար այս իրանցիների ասածները վերին աստիճանի ճշմարտություն են, դատարկ խոսքերը, որը ոչ մի հիմնավորում չունեն։ Այն փաստարկները, որ մենք ենք ներկայացնում, իրենց համար կարծեք թե սենց չեն էլ տեսնում, չեն էլ լսում։ Հիմա տեսեք, ինչ են ասում, ասում են, ուրեմն անձը ցուցմունք ա տվել, որ Գագիկ Ծառուկյանի հետ մինչև ծանոթանալը իմ միջոցով ա ծանոթացել եւ որոշ հանդիպումների ես ներկա եմ եղել։ Ասում է, դե քանի որ նման բան է ասել, հետեւաբար Երեմ Սարգսյանը կարող է որպես վկա հարցաքննվել, իմիջիայլոց նաև ծանուցագիր են հանձնել, որ այսօր ժամը 15:00-ին ներկայանան որպես վկա հարցաքննության։ Հիմա սենց ուղղակի հարցը տալիս եմ իրենց այսպես։ Ասում եմ, մի հատ գնացեք ամբողջությամբ ձեր այս բոլոր համակարգերով, ձեր իրավագիտության դոկտորներով, պրոֆեսորներով, եթե ունեք, բոլորով միասին մտնցնեք, քննարկեք եւ հասկացեք ինձ որպես փաստաբան իրավունք ունեք հարցաքննելու թե չէ։ Հիմա այս օրենքը ցիտում եմ ձեր համար, հարգելի իրավապահ մարմինների գործընկերներ, որ բոլորդ գոնե կարդաք, եթե տեղը չգիտեք այդ օրենքի թե որտեղ է, ես ձեզ ասեմ, որպեսի գնաք նեղություն չքաշեք, ծանոթանաք, թե որ գրված է, որ որպես վկա չի կարող հարցաքննվել կամ առարկաներ, փաստաթղթեր կամ այլ նյութեր ներկայացնել փաստաբանը, պարզելու համար տեղեկություններ, որոնք նրան կարող են հայտնի լինել կապված իրավաբանական օգնության դիմելու կամ նման օգնություն ցույց տալու հետ։ Ես չեմ ասում, որ ես Գագիկ Ծառուկյանի փաստաբան եմ։ Իրենց տուժողը առերեսման ժամանակ իմ հարցին, ընդ որում նորից եմ ասում, ես գիտեի, որ իրենք այս պրոցեսը հատուկ են անում, ես այդ հարցը տվեցի կանխելու համար, իրենք չհասցրեցին տուժողին սովորացնեն, որովհետև հիմա վստահ եմ, հեսա հաջորդիվ ցուցմունքներով կսովորացնեն, որ ինչ որ այլ բաներ ասի, բայց այդ պահի դրությամբ, երբ որ հարցը տվեցի, դու ինձ որպես ով ես ճանաչել, ինքը նշեց որպես Հայաստանի լավագույն փաստաբաններից մեկը եւ որպես Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Հիմա եթե այդ անձի ասածով ես փաստաբանն եմ եղել, այսինքն դուք չեք տեսնում, որ ես փաստաբան եմ, ուզում եք ինձ հարցաքննել, այսինքն ես գամ անձին իրավաբանական օգնություն ցույց տամ, հետո ինձ կանչեք հարցաքննեք, ասեք, հələ արի ասա, հետո իրավաբանական օգնություն ցույց տալու ժամանակ ինչ ես խոսել։ Բա օրենքի ամբողջ իմաստը այն է, ինչի՞ է մեզ նման արտոնություն տվել, որ փաստաբանը չհարցաքնվի, որպեսզի այդ փաստաբանական գաղտնիքը կարողանանք պահենք, այսինքն իմ վստահորդը ինչ ինձ հարցրել է, ես ինչ խորհուրդ տվել եմ, ինչ պրոցես եղել է, այդ ամեն ինչը մտնում է փաստաբանական ծառայությունների մեջ։ Ուրիշ բան, ես Գագիկ Ծառուկյանի հետ որպես հարազատ փողոցով քայլելուց լինեմ, ինչ որ հանցագործություն լինի, ես ականատես լինեմ, այդտեղ ես վկա կարող եմ լինել։ Բայց եթե ես այդ պրոցեսում, օրինակի համար պատկերացրեք, Գագիկ Ծառուկյանի հետ գնում եմ հարցաքննության, հարցաքննությունից հետո ինքը ինձ ինչ որ բան է ասում։ Հա, ինձ կանչեն հարցաքննության, ասեն, դա կասես Գագիկ Ծառուկյանը քեզ ինչ էր ասում, հա։ Էս է մակարդակը իրավական համակարգի եւ իրավական պետության։ Լավ, հասկանալի է վախը, հասկանալի է իրավական անհնարինությունը պայքարել։ Տեսեք, ես մի բան եմ ուզում ասել։ Մեզ միշտ ասում են, դուք ինչի եք հակառակ կողմից հանդես։ Ընկերներ, մենք հակառակ կողմից հանդես չենք գալիս։ Մենք օրենքն ենք պաշտպանում։ Ես որպես փաստաբան մի հատ զենք ունեմ։ Դա իմ գիտելիքն է եւ օրենքը պաշտպանելն է ձեր փոխարեն։ Եթե դուք ունեք հնարավորություն օրենքը պաշտպանելու, ուրեմն ես անզեն եմ դառնում։ Եթե դուք օրենքով եք գործում, ես անզեն եմ դառնում։ Բայց երբ որ դուք ապօրինություններ եք անում, ես դրա մասին բարձրաձայնելու եմ, դրանք հիմնավորելու եմ, հակառակը հաստատելու եմ, ու դուք էլ պետք է դրա հետ հաշվի նստեք։ Եթե վախենում եք, որ բոլորը բացահայտվում է, անկախ դրանից, ես հիմա այս գործով, եթե Գագիկ Ծառուկյանի պաշտպան, իհարկե սա բողոքարկելու եմ դատախազին, հետո դատարան, մենք վստահ եմ, որ այս ամեն ինչը չի կարող, ասենք, այս խայտառակությունը մնա ուժի մեջ, էլի, այսինքն նույնիսկ նպատակը մենակ մի բան կարա լինի, չէ՞, ինձ հեռացնել, որ ես չխանգարեմ։ Բայց դա չի նշանակում, որ մնացած վարույթներով ես չեմ կարողանալու ներկայացնել Գագիկ Ծառուկյանին։ Այն բոլոր հանցագործությունները, որ մինչև հիմա կատարել են, այդ բոլորով ես հիմա գնալու եմ անմիջապես շարունակեմ մասնակցությունը եւ այդ խայտառակությունները մինչև վերջ հիմնավորելու եմ այս ապօրինությունները։ Պարոն Սարգսյան, իսկ կարող է նպատակ կա, որ վկայի կարգավիճակից դուք այլ կարգավիճակ ունենաք։ Բացառվում է, ես չեմ կարող որևէ այլ կարգավիճակ ունենամ, որովհետեւ ես որպես փաստաբան խորհուրդ եմ տվել իմ վստահորդին կոնկրետ գործողության հետ կապված։ Այսինքն քննարկենք, քանի որ դուք փաստացի արդեն վկայի կարգավիճակ եք ստանում։ Դե գիտեք ինչ կա, եթե մենք գնանք մեր իրավապահ մարմինների տրամաբանության մեջ, եկեք օրինակ մտածենք, որ մատներս ում վրա դնենք այս բոլոր հավաքվածներից, ասենք այն անձն էլ կարա մեղադրել, ինչ ա եղել իրանց, որ չէ, մի բան կանեն էլի։ Այսինքն եթե այդ տրամաբանության, որտեղ Ծառուկյանի մեղադրանքն էլ է մեծ հաշվով դա, ասենք հասկանում եք, չէ՞, անձը ընդհանրապես հերքում է, որ Գագիկ Ծառուկյանը ընդհանրապես գումար է ներդրել բիզնեսին, սա ապացույցներ ունենք, հա։ Ու ինքը ասում է ամբողջը ես եմ դրել, մի հատ ապացույց չկա։ Ասենք ոնց կարելի է այս խայտառակության դիմանալ, ասենք իհարկե Ծառուկյանն էլ հասկացավ ինչ է կատարում, որովհետև ինքը ամբողջ պրոցեսը տեսել է եւ դատարանում, թե ինչ օրն ենք դնում էս իրավական առումով իրենց, թե առերեսման ժամանակ կոնկրետ ինչ էր կատարվում։ Ու ինքը միանգամից հասկացավ, որ ինձ հեռացնում են վարույթից, որպեսզի այս ճնշումը, որը որ իրավական իրականացվում էր եւ խայտառակությունը հերթով հիմնավորվում էր, այս տուժողներին էլ բերել են հասցեն։ Հիմա տեսեք, այնպես են արել, որ իբր առանձին շարունակեն առերեսումը, որ տուժողների շարունակությունը հարցաքննության այս պրոցեսը չլինի, բայց բնականաբար իմ գործընկերները այնտեղ են, իրենք պրոֆեսիոնալ մակարդակում կարող են դա անել, բացարձակ որևէ խնդիր չունեն, բայց մեր մեջ նաև աշխատանքային բաժանում կար եւ այս առերեսումների հետ կապված կոնկրետ ես էի գործողություններ իրականացնում, բաժանում էինք արել։ Հիմա էլ կարող են այդ ամեն ինչը անել, բայց սա խայտառակություն է, հիմա բացարկ կհայտնվի քննիչին եւ նաեւ կհրաժարվենք առերեսումներից, որովհետեւ երեկվանից սկսած մենք անդադ ասում ենք, ընկեր, ասենք դու ոնց կարող ես այս հարցերը հանել, որոնք որ մենք տալիս ենք, եթե սա ուղիղ մեղադրանքի մեջ նշած փաստերը, ասում է գործի հետ կապ չունի։ Մենք էլ ասում ենք, լավ, եթե դու իմ ասում ես գործի հետ կապ չունի, երկու պատճառ կա։ Կամ մեկը դու իրավական գիտելիքների առումով չես տիրապետում սրան, ինչը շատ վատ է, բայց մենք վստահ ենք, որ տիրապետում ես։ Հակառակ ուրեմն ակնհայտ կանխակալությունն է, որ դու կոնկրետ ամեն ինչ անում ես, որ այս հարցը չհնչի, պատասխանը չհնչի, որովհետև ստանալու ենք այն ապացույցը, որը որ ջախջախելու է։ Իհարկե նորից մնացած առումով ստացել ենք, այստեղ էլ կարելի ասել ոչ մի գործ էլ չկա, բայց հիմա իրենք ուզում են շարունակ, գուցե սովորացրել են, գուցե տուժողներն են բողոքել, այսինքն ակնհայտ առերեսման ժամանակ բողոքում էր, որ ես հարցազրույցներ եմ տալիս եւ ամբողջ իրանական հեռուստաալիքներով այս ամեն ինչը, ասում է, ամեն օր մենք ձեզ ենք տեսնում այնտեղ։ Ու այդ ամեն ինչ իրեն նեղում է, որովհետեւ ինքը այնտեղ է բնակվում, իր խայտառակությունները, ապօրինություն այնտեղ տեսնում են, իսկ մեր մոտ կարծեք թե մեր իրավապահ մարմինները սենց ոսկե ձկնիկ են գտել իրենց համար, որովհետեւ շահերը համապատասխանում է փոխադարձաբար, նրանք գումար են ուզում, էսմանցիկ էլ ուզում են Ծառուկյանին կալանքի տակ պահեն, երկուստեղ համատեղ շահերը բռնում է, փորձում են իրար հետ համագործակցեն։ Պարոն Սարգսյան, կներեք, էլի մի փոքր ուշ միացանք։ Իրենց պատճառաբանությունը ձեզ վարույթից հեռացնելու ո՞րն էր։ Իրենք ասում են, որ Իրանի քաղաքացին ցուցմունք է տվել, որ ես այս ընդհանուր բիզնես գործունեության հետ կապված հանդիպումներին, որոշներին մասնակից եղել եմ։ Հիմա հարց եմ տալիս, ասում եմ, լավ, ենթադրենք, ասում եմ, նախ մինչև այդ դրա մասին չես ասել։ Ինչի՞ չես ասել։ Հետո ասում եմ, այդ ինչից դու որոշեցիր, որ հիմա նման բան պետք է ասես, եւ երրորդը, եթե դու ասում ես, որ այդպես է, ես որպես ով եմ եղել այդտեղ, դու ինձ որպես ով ես ճանաչել, ասում է, որպես Հայաստանի լավագույն փաստաբաններից մեկը եւ որպես ամենակարևոր Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Այսինքն ես այնտեղ չեմ եղել մասնավոր անձ, ես չեմ եղել բիզնես գործընկեր, ես չեմ եղել, չգիտեմ, ընկեր, ես եղել եմ այնտեղ Գագիկ Ծառուկյանի փաստաբան, որին կանչել է, որպեսզի խորհուրդներ հարցնի, հա, հասկանա, ասենք, հարցը այն քննարկում կա, քննարկման ժամանակ իրավարարական խորհրդատվություն ստանա ինձանից եւ ստացել է։ Հիմա, այսինքն, եկեք պատկերացնենք այսպես, էլի, այդ իրավական մշակույթը եվրոպական երկրներում ավելի ուժեղ, այսինքն բոլոր խոշոր գործարարները պարտադիր իրավաբանների միջոցով են գնում բանակցությունների։ Հիմա գնում է բանակցությունների այսօր փաստաբանի հետ, հետո այդտեղ պրոցեսներ ա լինում, ասում են, չէ, այս փաստաբանը այլևս չի կարող մասնակցել, որովհետև ներկա է։ Հապա ներկա պետք է լինել, այսինքն այս մարդու փաստաբանը, դու ոնց ես իրան զրկում փաստաբանի իրավունքից։ Այսինքն, եթե տենց լիներ, օրենքը նման բան չէր նախատեսի, որ փաստաբանը չի կարող հարցաքննել։ Հիմա ծանուցագիր են տվել, որ գնամ հարցաքննության, որ գնամ ինչ, ասեմ, ընկեր, դու չգիտես, որ ինչ չես կարող հարցաքննես որպես փաստաբան, կանչել ես հարցաքննության, որ ցույց տաս, դե որ որոշում եմ կայացրել, հետևից էլ կանչում եմ հարցաքննության։ Ասենք, այս խայտառակությունը մինչև ոնց կարա, ասենք, մինչև ուր կարա գնա։ Իսկ այս վարույթում ներգրավելու համար ինչ քայլեր եք ձեռնարկելու, որտեղ ասացիք աշխատանքի բաժանում է, այդուհանդերձ։ Ուրեմն այսպես է, կա վարույթ, որը որ բացառապես իրենք են քննում, հա, որից որ ինձ հեռացրեցին, եւ կա այն վարույթները, որոնք որ մենք ենք նախաձեռնելու։ Ես արդեն նշել եմ այդ բազմաթիվ հանցագործությունները, այդ թվում սա, որ այդ բոլորով, օրինակ, բռնություն գործադրելը տան մեջ, տան կադրերը հրապարակելը, նախապես ակնհայտ ապօրինի մեղադրանք առաջադրելը, սահմանը փակելը, թույլ չտալ մեկնելը, առյուծի անկումը, եւ սա հետագա էլի հանցագործություն, այս բոլորով հաղորդումներ ենք ներկայացնելու։ Վիճարկել եք։ Միանշանակ վիճարկել ենք եւ այդտեղ էլ կոնկրետ հանցագործության փաստեր կա, որ ներկայացնելու ենք։ Հիմա այս պայծրությամբ կեթամ այդ վարույթները հիմա առավել ակտիվ կգործադրենք, իհարկե սա նաև կբողոքարկենք, դատախազություն պետք է բողոքարկենք առաջին հերթին, եթե դատախազություն չբավարարի, հետագայում դատարան, բայց ուղղակի ես իմ գործընկերներին կոչ եմ անում, որպեսզի մնան իրավական հարթությունում, որովհետև իրավական գործիքակազմ ունենալ, պաշտոն ունենալ եւ այդ իրավունքը ունենալ, դա դեռևս չի նշանակում ամենաթողություն եւ ինչ ուզում եք անել։ Սա գործընկերային հարաբերությունների մակարդակում պետք է լինի, եւ դուք հստակ գիտեք, որ չեք կարող ինձ հարցաքննել։ Բայց այդքանից հետո այս գործողությունները անում եք, ասենք, լավ, մենք հասկանանք, որ դուք իրականում իրավաբանությունից չեք հասկանում, թե ուղղակի ընդունենք որպես փաստ, որ ակնհայտ ապօրինություն եք անում։ Ասեք իմանանք որ մեկը, եթե գոնե չեք հասկանում, ասենք լավ, դե մարդիկ չեն հասկանում, փորձենք այդ ուղղությամբ մտածենք։ Բայց ես վստահ եմ, որ հասկանում եք, որ հասկանում եք ինչի եք անում, որովհետև Գագիկ Ծառուկյանն է եւ ես նրա պաշտպանը եւ այս ամեն ինչը ձեզ խանգարում, հա։ Պարոն Սարգսյան, հիմա քննություն եք ներկայացնելու եւ հրաժարվելու եք Դե ես այս պահին այլևս բացարկ հայտնելու իրավունք չունեմ, որովհետև մասնակից չեմ, բայց իմ գործընկերները ներսում եւ պարոն Ծառուկյանը միանշանակ այս պահին բացարկ են հայտնելու եւ այս ապօրինությունների մակարդակում հրաժարվելու են որևէ այլ գործողության մասնակցելուց, մինչեւ մենք այս գործընթացները փորձենք բողոքարկումներով հասկանանք ինչ ընթացք է ստանում։ Ձեր մասնագիտական գործունեության մեջ եղել է, որ դուք իրավական խորհրդատվություն, հա, գործունեություն երբեք չի եղել, իմ մասով երբեք չի եղել, չեմ լսել, որ իմ գործընկերների մասով լինի, դա նորմալ է, եթե իրականում փաստաբանը չի եղել որպես փաստաբան եւ ծառայությունը չի մատուցել, այսինքն այս պարագայում ինքը ընդամենը մասնավոր անձ է եղել, այո, այստեղ օրենքը ոչ մի արգելք չի նախատեսում, բայց նույնը տուժողն է ասում, ախր դուք ձեր ինչը որ հիմք եք ընդունել, բա տակը գրեիք, շարունակության մեջ գրեիք, որ տուժողը նաև ասել է, որ որպես փաստաբան, այսինքն դուք դա չտեսաք, այսինքն սենց կարդում ենք, այսքանը տեսնում ենք, հետո մի մասը չենք տեսնում, նոր շարունակություն տեսնում ենք։ Շնորհակալություն, հիմա մենք գնանք բողոքարկումների։ Այսինքն այդ հարցն է քննարկվել։ Գիտեք, տեսեք, այդ փաստը ասվել է երեկ։ Եթե իրանք կարծում էին, որ դա խոչընդոտ է, իրենք պետք է երեկ հենց այդ փաստը իմանալուց հետո կոնկրետ այս գործողությունը կատարեին։ Այսինքն փաստն էլ իմացել են տուժողի ասելուց։ Իհարկե։ Ընդ որում տուժողը բնականաբար շատ է խեղաթուրել փաստեր, ինչի մասին նաև առերեսման ժամանակ է իրան ասվել, բայց բացարձակ կապ չունի, թե ինչ է ասում։ Կարևորը ես հանդես եմ եկել որպես Ծառուկյանի փաստաբան, թե ոչ։ Այս փաստն ամենակարևորը։ Հիմա սա իրենք ունեն եւ միջև էդ էլ իրենք տուժողի ասածը ունեին։ Բայց եթե ունեիք առերեսման հենց սկզբից, ինչի՞ օրինակ ինձ այդ վարույթից չհեռաց, որովհետեւ այդ պահին դեռևս չէին հասկանում, թե ոնց կգնա, երևի տուժողին լավ սովորացրել էին կամ տուժողը գալու է պրոցեսի զարգացումից։ Այսօր էլ որ ինձ կանչել են հարցաքննություն, ես եկել եմ, որ առերեսումը շարունակենք։ Ընդ որում երբ որ եկանք, սկսելու էինք, սպասեցինք, սպասեցինք, չի սկսում, չի սկսում, մեկ էլ հանկարծ որոշում։ Այսինքն սա նշանակում է, որ չգիտեմ, հավանաբար այլ տեղերից է եկել նաև այս հրահանգը, որ նման որոշում կայացել։ Ձեզ չեզոքացնել։ Ես տենց եմ տեսնում, որովհետև այլ պատճառ չեմ տեսնում։ Թող մեծամտություն թվա կամ չթվա, ինձ բացարձակ չի հետաքրքրում։ Ես մի բան գիտեմ։ Եթե սա օրենքի հետ բացարձակ կապ չունի եւ ուղիղ հակասում է օրենքին, եւ դուք սա անում եք, ուրիշ պատճառ չկա։ Եթե օրենքով չի, ուրեմն կա դիտավորություն, իսկ դիտավորության տակ միշտ կա շարժառիթ։ Այդ շարժառիթը ո՞րն է։ Մեկուսացնել այս վարույթից։ Բացարձակ որևէ, եթե մեկը գիտի այլ պատճառ, թող ինձ ասի, ես այլ մեկնաբանություն տամ։ Այսքանը, շնորհակալություն։ Խաչատրյանն է հիմա։ Այո։